Հուկան, մեկ է ASICS-ը։ Այս վերջի մի քանի տարին լրիվ իրենց մարքեթինգային ստրատեգիան փոխեցին ու սկսեցին արտասահմանում, չինամ Ամերիկա, Եվրոպա, համագործակցել այդ վազքի run club-երի հետ, վազքի խմբերի հետ։ Կեդերից էս բանը, On-ը։ On-ը, հա, On-ն է նույն ձև։ Բումը երբ սկսեց քննարկումը, որ մի հատ բան կար, վիդեո կար, reel կար, որ ասում է գնացել էի Մոնակո, կարծեմ մոտավորապես այդ ձև էր սկսում, ասում է ինձ թվում էր սաղ հագնում են ինչ որ լոռո բան էին հագնում, ասում է, բայց մեկ է տեսա On-ի բոթասները։ Հա, ինչ որ սաղ բոթասներ, մեկ է տենց սաղ մտածին, օքեյ, որ երևի հարուստները էս են հագնում, բայց On-ը, ասում, չգիտեմ, ֆեդերով, բանով աշխատում են, բան անում են, բայց ինքը չգնաց, չէ՞, էս է։ Պարզ չէր այնտեղ ովքեր են հագնում, ինչ որ ոտքեր էր նկարած։ Բայց միջավայրը ճիշտ ցույց տալու համար գալերեաներ էին միշտ։ Եթե նկատել ես, միշտ ինչ որ նկարների, բան, ցուցահանդեսներ էին նկարում, որովհետև քեզ թվում է, որ իրանք այն մարդիկ հարուստը դրա հետ ասոցիա բացառիկ մի հատ ինչ որ ստեղծագործություն են առնում, բայց On կեդերով։